Բարև բոլորին, այսօր մայիսի 7-ն է, օրը 3-7-ի։ Սկսված ժամը 05:03 րոպեից, մինչև մայիսի 8-ը ժամը 05:14 րոպեն, կլինի լուսնային 29-րդ օրը։ 29-րդ լուսնային օրվա գույներն են մանուշակագույնը և կանաչը։ Օրվա քարերն են օպալը և ադուլարիան։ Օրվա կարգախոսը վստահեք, բայց ստուգեք։ Օրվա խորհրդանիշը դա 8 հոտնուկն է։ Լավ օր է ազատվելու վատ սովորություններից։ Լուսնային 29-րդ օրը բարենպաստ է դիետայի ցիկլի մեկնարկի համար, իսկ կյանքը նորովից սկսելու համար։ Կարող եք վելուծել սխալները և անդրադառնալ դրանք ուղղելուն։ 29-րդ լուսնային օրը լուսնային ամսվա ամենադժվար օրերից մեկն է։ Այս օրը համարվում է սատանայական օր, չարաբաստիկ, բոլորի և ամեն ինչի համար։ Այսօրը մարդիկ տարապում են մելամաղձոտությամբ, դեպրեսիայով, հայտնվում են տարբեր հիվանդություններ։ Փորձեք խուսափել նաև մութ անկյուններից։ Փորձեք ձերբազատվել բացասական մտքերից և խուսափեք կոնֆլիկտներից։ Զգուշ եղեք ամեն ինչում և ամենուր։ Փորձեք հետաձգել ճանապարհորդությունը, քանի որ վթարի ենթարկվելու վտանգ կա։ Նաև ճանապարհը հատեք զգուշությամբ։ Խոհանոցում նույնպես առավելագույն զգուշ եղեք, քանի որ կարող եք ինքներդ ձեզ վնասել կամ այրվել։ Անհնար է նաև որևէ բանակցություն վարել, պայմանագիր կնքել, նոր ծանոթություններ հաստատել։ Այսօրը սկսված ցանկացած գործ դատապարտված է ոչ միայն ձախողման, այլ լիակատար փլուզման։ Լավ շրջան է ձեզ համար տհաճ և նյարդայնացնող մարդկանցից ազատվելու համար։ Աշխատեք այսօրը միայնակ անցկացնել և նվիրել ստեղծագործությանը։ Գնացեք եկեղեցի, տունը կարգի բերեք, նաև անկյունները։ Այսօր ալկոհոլի օգտագործումը հակացուցված է, իսկ ծխելը արգելված։ Այսօր հնարավոր են նաև թունավորումներ։ 29-րդ լուսնային օրը իմունային համակարգը խիստ թուլանում է և շատ քրոնիկ հիվանդություններ կհիշեցնեն իրենց մասին։ Խուսափեք քամուց, սկվազնյակից և խոնավ սենյակներից։ Եթե հարկավոր է բուժում անցնել, ապա արեք դա։ Այսօր վնասվածքների և շնչառական հիվանդությունների ռիսկը շատ մեծ է։ Այսօր նաև տրավմատիկ օր է։ Վերանորոգման և շինարարական աշխատանքներ մի կատարեք։ Բայց այսօր կարող եք ազատվել հին ապրանքներից։ Գործունեության ցանկացած բնագավառի համար 29-րդ լուսնային օրը շատ վատ օր է և չափազանց անհաջող օր է բիզնեսի համար։ Հետաձգեք բոլոր բանակցությունները, վարկ մի վերցրեք, փաստաթղթեր մի ստորագրեք, նոր աշխատակիցներ մի ընդունեք։ Փորձեք այսօր ավելի շատ հանգստանալ, քան աշխատել։ Հաշվապաների համար հիանալի ժամանակ է, կարող եք հաշվարկներն այսօր անել։ Այսօր շատ անբարենպաստ շրջան է ռոմանտիկ հանդիպումների ու հարաբերությունների համար։ Եթե ժամադրություն եք պլանավորել, ավելի լավ է այն տեղափոխեք մեկ այլ օր։ Ամուսնությունը երկար չի տևի և միասին ապրելու տհաճ հիշողություններ կթողնի։ Այսօր ոչ բարենպաստ շրջան է նաև ամուսնալուծության գործընթացի համար, քանի որ այն երկար կձգձգվի և ամբողջ ժամանակահատվածում կուղեկցվի վիրավորանքներով, վեճերով և սկանդալներով։ 29-րդ լուսնային օրը չի բացառվում ամուսիններից մեկի դավաճանությունը։ Այսօր մի կտրեք ձեր մազերը, կարող է դժբախտություն բերեք ձեր կյանք, նաև ավտովթար։ Միայն կարող եք շատ կարճ ծանրված քանել, այն էլ եթե հոգնել եք կյանքում նույն պահերից և նույն բաներից։ Մի ներկեք ձեր մազերը, քանի որ արդյունքում կարող է լինել էներգիայի հոսք և ֆինանսական կորուստներ։ Երազները լուսնային 29-րդ օրը դժվար են և տհաճ։ Այսօր նաև կարմայի հանձման օր է, եթե վստահ եք, որ ոչ ոքին վատ բան չեք ասել, վատություն չեք արել, ապա կվարձատրվեք, եթե ոչ, ապա ընդունեք այն, ինչ կգա ձեր կյանք։ Մի կրեք այսօր ոսկորից և եղջյուրից պատրաստված զարդեր։ Երազում ամպրոպ և կայծակը զգուշացնում է հիվանդության մասին։ Նաև այսօր անցանկալի է բույսերի հետ աշխատել։ Այսօր նաև հակացուցված է թաղումները և հիշատակի միջոցառումները։ Հավելյալ քարերն են օբսիդիան, լաբրադորիտը, մարգարիտը, հասպիսը և օձը։ Եվ այգեգործության համար նաև զգուշ եղեք ցողունների, տերևների և արմատների հետ աշխատելիս։ Օրը 3-7 է, շաբաթվա ամենաակտիվ օրերից մեկն է։
Մարդը կարող է ուշ զգալ պայքարելու և հին ծրագրերն իրականացնելու համար, ավելի համարձակ կդառնա բոլոր որոշումները կայացնելու համար։ Այսօրը մարդը առաջ շարժվելու ուժ է զգում։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։